Պարոն վարչապետ, նշեցիք, որ Ռուսաստանի Դաշնությունը ցույց չի տվել մեր ինքնիշխան տարածքը։ Ուզում եմ հարցնել, որ երկրներն են ցույց տվել մեր ինքնիշխան տարածքը, երբ և ինչպես։ Նաև դուք, պարոն Փաշինյան, ձեր բազմաթիվ ելույթներում նշել եք, որ Հայաստանի ինքնիշխան տարածքները դրանք լքված գյուղեր են կամ ձյունոտ հեռավոր սարեր։ Ի վերջո, կարող եք սահմանել մեր ինքնիշխան տարածքը որն է իրապես։ Երկրորդ հարցս, Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի 2023 թվականի կատարման ընթացքի և արդյունքների զեկույցում ամրագրվում է, որ կան փաստական տվյալներ, առնվազն 32 անձանց 2020 թվականի պատերազմից հետո բռնի անհետացման վերաբերյալ, որոնց ճակատագրի մասին Ադրբեջանը տեղեկատվություն չի տալիս։ Շարունակում է բաց մնալ 2020 թվականի 44-օրյա պատերազմում և դրանից հետո անհետ կորած համարվող 215 Հայաստանի Հանրապետության քաղաքացիների և Արցախի հայերի ճակատագիրը։ 2023 թվականին այս շարքը համալրեցին Արցախի ռազմաքաղաքական ղեկավարները։ Ուզում եմ հստակ սահմանեք, վերջին անգամ հայ գերիների վերաբերյալ քննարկումներ երբ եք ունեցել, ում հետ եք ունեցել, ինչ պայմանավորվածություններ կան Իլհամ Ալիևի հետ և ձեր զրույցների շրջանակում այլ անձանց հետ, քանի որ Հայաստանում շրջանակներ կան, որոնք պնդում են, որ Հայաստանի ներկայիս իշխանությունը ջանքեր, բավական ջանքեր չի գործադրում գերիների վերադարձի վերաբերյալ։ Նախ անդրադառնանք, կներեք, այս անգամ էլ ինձնից դուք մեջբերեցիք, ինչ ասիք, հեռավոր ինչեր, սարեր, ձյունոտ սարեր, կորած ձորեր։ Ես ինչ եմ ասել, ոչինչ, տեղից ասեք, կլսեմ ես, ինչ եմ ասել, բայեր։ Ասել եմ ինչ, խնդրում եմ այդ հղում, դուք էլ եթե եկեք պարոն Մարությանի էքսպերիմենտը ձեզ հետ էլ կրկնենք, ուղարկեք Տիկին Բադասյանի միջոցով, էլի վիդեոյի բանի տեսանյութը, կտրել, պետ չի կտրել, այդ կամ մի չարչարվեք, ուղարկեք, ասեք ես ինչ րոպեից, ես ինչ րոպեն, որ ես հիմա դրան չեմ անդրադառնալու, ձեր հարցի պատասխանը, կարող եք ասել։ Ինքնիշխան տարածքը Հայաստանի Հանրապետության, սա է ինքնիշխան տարածքը, քառակուսի մետրերին անդրադարձա, իրավական հիմքին անդրադարձա։ Եվրամիություն օրինակ ճանաչելա և այդ թվում ձեր նշած հոկտեմբերի 6-ի բանակցությունների ընթացքում սեղանին դրված ա եղել քարտեզ, որ ճշգրիտ արտահայտել այս իրականությունը։ 2023 թվականի մայիսի 14-ին բանակցությունների սենյակում կախված ա եղել մեծ քարտեզ, ընդ որում ընդգծված ա եղել Հայաստանի ինքնիշխան տարածք։ Եվ նաև դա է պատճառը, որ Եվրամիությունը դիտորդներ ունի Հայաստանի Հանրապետությունը։ Սա շատ կարևոր արձանագրում է։ Այդ հայտարարությունը այդ փաստը արձանագրվել է նաև Գրանադայի քարակոմ հայտարարության, քարակոմ, այո, քարակոմ հայտարարության մեջ։ Եվ այդպես շարունակ։ Վերջին անգամ երբ եմ գերիների հետ կապված հարց քննարկել, կզարմանաք, բայց այսօր առավոտյան, ում հետ չեմ կարող ասել, ինչ եմ քննարկել, էլի չեմ կարող ասել, բայց այսին կարող եմ ասել, քննարկել եմ գերիների վերադարձի հարցը, քննարկել եմ գերիների վերադարձի ուղղությամբ որոշ քայլերի նպատակահարմարության և աննպատակահարմարության հարցը։ Միջարս ասեմ, 3 կեսօրին էլ եմ քննարկել, ժամն էլ կարող եմ ասեմ, ժամը 15:00-ից 15:45, այդ թվում անհետ կորած համարվող մեր հայրենակիցների հարցը, բայց ոնց որ պատասխանեցի ձեր երկու հարցերին, չէ, այն մնացած հատվածով
Շատ մանրամասներ կներեք, չեմ կարող ասել։ Հույս ունեմ հասկանալի պատճառներով։